Մենք նախքին նայրիցիների ենք, նայրիցին պահանջում ենք նայրիտ գործարանի վերագործարկում։ Մենք արդեն ոչ թե նոր ենք պահանջում, արդեն 4-5 տարի պայքարում ենք նայրիտ գործարանի վերագործարկման համար։ Կա ներդրող, որը հիմա այ ներկա պայմաններում կա ներդրող, որը ասում է, ասեք պայմանները, ինչ պայմաններով նայրիտ գործարանը մեզ կտակ, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, մենք կվերցնենք նայրիտը, թե չէ։ Երբ որ մենք հանդիպում ենք կառավարության ներկայացուցիչների հետ, առաջի նախադասությունը, որ իրենք ասում են նայրիտը միանշանակ պիտի աշխատի, միանշանակ նայրիտը պիտի աշխատի, բայց նայրիտում ամեն օր տեղի է ունենում գույքի և սարքավորումների օտարում։ Այսինքն, եթե մեր կառավարությունը գտնում է, որ նայրիտը պիտի աշխատի և ոչինչ չի անում նայրիտը աշխատեցնելու համար, նայրիտը երևի մի քանի ամիս հետո սնանկացման կառավարիչը կհավասարեցնի հողին ու կպրծնի։ Այո, այո, իրանք ասում են բերեք բանկային երաշխիք։ Ներդրողն էլ ասում է, նախ դուք մեզ ասեք, ինչ պայմաններով եք տալու մեզ նայրիտը, հետո մենք կբերենք բանկային երաշխիք, կնստենք բանակցային սեղանի շուրջ, կբանակցենք ինչ պայմաններով և ինչ ձևով պիտի մենք նայրիտը աշխատեցնենք։ Խնդիրը որն է, որ պայմանները չեն ներկայացնում կառավարությունը։ Չգիտեմ, մենք ամեն անգամ գալիս ենք, ամեն անգամ հանդիպում ենք պարոն Սիսերյանի հետ, ամեն անգամ ուզում ենք ի վերջո հասկանանք ինչ պիտի լինի նայրիտը, պիտի աշխատի, թե վերջ և ի վերջո չեն կարող ոչ մի բան հասկանալ։ Չեն գալիս, չէ։ Քանի աշխատակիցներ են այստեղ հավաքվել, ուզում եմ հասկանամ։ Ուրեմն մենք նայրիտում աշխատում էր, երբ որ նայրիտը կանգնել է, 2400 աշխատակից, հիմա երևի նայրիտում աշխատում է մի 200 հոգի, որոնք ապահովում են նայրիտի անվտանգությունը։ Թավշյա հեղափոխությունից հետո պարոն Փաշինյանը ոտքով գնում էր մինչև են Խաչմերուկը, այն ժամանակ մեր համակարգող խումբը աստիճանների վրա հանդիպեց պարոն Փաշինյանին, ինքը միջև է տել դեպուտատ ժամանակ մեզի խոսք էր տվել, մեր ձայնը նարիցիների միշտ է բարձրացնում էր ընդե, որ կոգնի, կաջակցի էդ հարցով, հետո որ դարա վարճապետ, ինք ավելի ուրախացանք, ասինք ինչ որ ես գործը առաջ կգնա, իրան հարցրինք, ասինք պարոն Փաշինյան, այդ հեղափոխությանը բոլորս էլ մասնակցել ենք, հիմա օրենքը փոխվելա, կարգու կանոնը փոխվելա, նոր ուժեր են եկել, մենք էլ բոլորը նարիցիները, բոլորը իրան ընտանիքներով ձեզի հարգում են, և խնդրում ենք ասեք, նարիտ գործարանը կաշխատի, թե չի աշխատի։ Ինք ասեց, նարիտ գործարանը պտի աշխատի։ Այդ խոսքը մնացելա նարիցիների ուղերի մեջ։ Առ այսօր մենք այսքան պայքարում ենք, թե ձմեր համար հավաքում ենք, ոչ մի արդյունք չկա։ Արդյունք ասելս էնա, որ չեն կարողանում հանդիպել պարոն Փաշինյան, թեկուզ 5 հոգով, 2 րոպե կամ 3 րոպե, կամ աշխատելու է, ասեն աշխատելու է, կամ չի աշխատելու, վերջնական ասեն չի աշխատելու։ Հարցը դա է։ Ես ծորադրությամբ 2000-ից ավել ընտանիքներ նայրիտի նախկին աշխատողների ընտանիքների հետ միասին սովածարար դրսներում փողոցում փրփրում են, բայց հնարավոր է, որ աշխատի, քանի որ աուդիտը արված է գործարանի վիճակը 70-ից 60% պատրաստ է հենց հիմա էլ աշխատելու, կա ներդրող ամեն ձևի իրանց ասածով, իրանք ինչ են ցանկանում, ինչ թուխտեն ուզում, ինչ չեն ուզում, բոլորը կա, բայց ես ուրադրության վերջնական չեն կարող նստեն իրար հետ համաձայնմեն, վերջնական որոշում կայացնեն։ Հարցը դրա մեջ է։ Այսօր ես ուրադրությամբ ստեմ մարդ չկա, հիմա հիմնականը ասենք Սիցիլիայի հետ ենք ուզում հանդիպենք, մեզ ասել են, որ իրան հետ, բայց հանդիպել ենք մենք մեր համակարգող խմբի հետ Սիցիլիայի հետ, Սիցիլիայը ասել, չէ, այսօր չենք հանդիպել, մի երկու շաբաթ առաջ ենք հանդիպել, բայց այսօր մեր հիմնական նպատակն է, մենք ուզում ենք ամիջապես վարչապետին, եթե հնարավորություն կա, վարչապետի հետ գոնե մի համակարգող խմբից մի 4-5 հոգով հանդիպեն, վերջնական որոշեն, կաշխատի թե չի աշխատի, այդ է նարիցիների այսօրվա հավաքը, միշտ էլ հավաքվելու են, նոր ձմեռ ա եղել, ցուրտ ա եղել, իրավիճակի չեն եղել գալու եւ այլ եւ այլը, ինչ մնում ա գործարանին, գործարանը դե շատ վտանգավոր ցեխեր կան ընդեղ, որոնք մարդիկ հսկում են 150-200 հոգի, հատկապես ամռան օգոստոսին, ասենք ջերմաշճանը, երբ որ բարձրանում ա 35-ից միջև 40 աշճան, հնարավոր ա պայթունավտանգ ա, հնարավոր ա որ տրակի մի բան լինի, եղել ա նախանցած տարի, անցած տարի ձեւի դեպքեր, դրա համար մարդիկ ընդեղ հսկում են,
այդ մարդիկ նայում են ցեղերը, ունես չի որ ասես ցեղերը ինչ որ անտերության համատված բան, դες բան չկա։ Ցեղերը կան, ցեղերը տեղում են ի վիճակ են աշխատելու։ Ժողովուրդ, մի բարձացեք, ստացեք մեկ հետ գնացեք։ Իրի, այդ ի՞նչ եմ պատճառ դասը։ Գործարանը աշխատի, ուրիշ ոչ մի բան չենք ուզում։ Բայց եթե վարչապետը ստեղ լիներ, ուրիշը պետք է գար պատասխաներ մեր առջև։ Ժողովուրդ ջան, խնդրեմ ներքևի չեք, մուտքի դիմացից խնդրեմ ներքևի չեք։ Ինչ կարծես ես պորտում։ Դեմ բտում ասում ներքևի չեք։ Որևէ զրահ։ Ներքևը քամի է, ժողովուրդ ջան։ Հատ նկարեն ինձի բրթելուց հետո։ Ուշով է դի տեղական քաղաք։ Յատ փոխանցեք վերը։ Բայց որ մենք գալիս ենք տեղյակ չմարդ։ Իրեն ասելով Գնացի 5 անգամ զանգեցի, բայց 5 անգամ զանգեցի։ Երբ որանում եք, բայց ոչ առանց քիչներ։ Ուրեմն ճարտարապետը այն հասնում է։ Ձեզ այն հասնում է։ Երբ որ դեր այն դերեն հասնում է։ Հետ որ մենք բանի տեր դրին մենք ներկեցի։ Հաղորդ, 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 հաղոր